Nici că de la meci n-are. Hele, ne-ai amint ce s-a crelu. Ta-da! Uite că-s pohăți. Trebuie să-mi zavăli harmăr grin. Bait mai ca cabluc nărăv. Inci. Գիտեմ ինչ ասեմ, մտածեցի չստացվեց, արթնացի։ Ռուզան, Ռուզան, ուր ես, Ռուզան, Էրիկա, մի արի, հա, արեմի ոսկի, ձրկ դուրա դուր, ինչ, շոմա զրի իտ մեջ կսորես, այնու պայլում է օրը, շողիների, Արևի ոսկի, այ, Ռուզան ջան, Ռուզան ջան, ես Արսենը չկա, չէ, դեռ, այս մեր դու ինքն ու ին ես եկել, հա, լավ չի, հա, լավ չի, Արևի ոսկի, հա, Սոնայի հետ խոսեցիր, հա, ու, չի գալիս, նեղվեց, լացեց, հետո ես ձեր սենյակը մաքրել եմ նորից, բայց անպայման ասա թող գա, բայց ախր չի գալիս, Ռուզան, կլնի մի բան ասեմ ու անես, այդ ուրիշ, կլինի, ապրես, հա, հիմա ինչ, կմերը բան են չս տալու, տալու եմ, հա, ինչ ես տալու, թե եմ տալու, լավ էլ կանես թե դուր, թե իբեր, ես որ էլ թե խմենք, արևի ոսկի շողար շրիտ, մեջ, ես որ շատ լավ որ է, Ռուզան, շատ, Սանգելու են գեներալին։ Չէ, դե ասացինք, չէ, թե ամեն ինչ նորմալ լինի է, չենք զանգի, մի անգամից կիչնենք։ Դե ութին կիչնենք։ Հա, ութին իչնենք էլի, բայց ես կոշիկներով ես, գալու, հա, կարողանալու ես, կայլ ես։ Նարե, ես շատ լավ եմ քայլում սրանց վրա ու գնում ենք սորամաս սրանցով։ Սար, երկան, սարվում են։ Սաշ, վերկած, մամանով, Սաշ, որցրով, խիչ ես պատասխանում, Սաշ, կարամ իմանամի չիչ ես պատասխանում, չեմ ուզում, Պարտքերըդ շատ են։ Հա։ Են որը դրա համար ենք ես այդ որը կցել։ Բա ենչ սանել։ Չէ գիտա։ Իսկ եթե պապայի դիմես։
Հաստատ ինձ կսպանի։ Հա դե ասում եմ, ոչ սպանելու։ Չէ, ես չեմ ուզում։ Դուրեմ մամայի դիմի, մամատ քեզ միշտ օգնելա, պապայից է թաքում։ Լիկա նորա լույսը բացվելի նույն թեման, փակի էլի։ Ես ուղղակի հանգստանում եմ քո համար։ Պետք չի։ Ոնց պետք չի։ Վախենում եմ քո համար, Սաշ։ Լիկա մի ասա տենց բաներ, վերջ։ Ես ինձ ավելի եմ վատ զգում։ Բայց ինչի։ Այսինքն։ Արի փակենք, հա թեմը։ Սաշ։ Ես ավելի լավ գնամ։ Գործեր ունեմ։ Ոնց ես մայր։ Նորմալ զավակս։ Ոնց ա դրամատրությունը։ Նորմալ, նորմալ։ Մերը լավա։ Ուրախ ենք։ Շատ, շատ։ Շատ։ Մամ, տեսնում ես, մենք ուրախ ենք, դու էլ ուրախացի։ Ուրախացի։ Կարծում էի, որ կմտածեք ու կորոշեք չգնալ։ Չէ, լուրջ։ Մամ, բայց ինչ պետք է մտածեինք ու չգնենք։ Ինչ որոշեցիք հանկարծ։ Կարող ես բացատրես, օտար մարդու է, չգիտեմ, աշխարհի ծերը։ Մամ, ման խնդրում եմ, մի անհանգստացի, ո՞ր։ Մենք շատ հաճախ քեզ կզանգենք։ Այո, համել մենք ուշանում ենք, է։ Նարե։ Ճիշտ է։ Շատ եմ անհանգստանում, մի գնացեք էլի։ Մամ, չէ, դուք կզանգեք։ Ասեք չէ էլի։ Մամ, դե արդեն հոգնվել են, գնում ենք։ Գոշացան, գոշացան։ Ես ինչ եք շուտ արթնացել։ Դներես։ Գիտեք, շատ եք աղմկում։ Որ քուրելի դժգոհ ես։ Չէ, ես դժգոհ չեմ, Նարի ջան, բայց այլուսիների ձայնը ականջս ծակում է։ Հիմա կխնդրենք Լուսինեին այլևս չխոսել։ Հորքուր։ Ինչ։ Հորքուր ջան։ Ա ջան, սուրճ չես ուզում։ Գնում եմ, գնում եմ սուրճ խմեմ, ձեր չխանգարեմ։ Լուս։ Լուս։ Մեկ-մեկ ես թեման լուսնե շատ նմանալ։ Կտից թռած։ Ականջից իրա հեռու։ Նար։ Ջան։ Կասես ոնց եղա, որ այդ մարդը ձեզ հրավիրեց Զորամաս։ Դե դից խոսում էինք, ասեց, որ վայքա գնալու, մենք Կարենի համար ասեցինք, ու դոնց։ Մենակ էտ ասեց։ Ով էտ մարդը։ Հա։ Էլ ոչ ինչ չեք խոսել։ Մամ, բայց ինչ պետք է խոսայի։ Դե չգիտեմ, ինչ տենց։ Մամ, կարող է ինչ որ խնդիրներ ունես էտ մարդու էտ։ Որ մարդու։ Ինչ խնդիր պիտի ունենա։ Հա, դե ճիշտ ես ասում։ Մամ, համենայն դեպս շատ հաճելի ու լուրջ մարդ էր, լավ տպավորություն է թողել ինձ վրա։ Դենց մի անգամից լավ տպավորություն թողեց, հա։ Ես ոչ մի բան չունեմ ասելու իր դեմ։ Մեծ զարմանում եմ, ոնց տենց անծանոթ մարդու հետ մի անգամից որոշեցիր քրոջ տել, վերցնես ու գնաս չգիտեմ ուր։ Չէ, իսկական դա քեզնից չէր։ Նա դա ուղղակի ինձ էլ է հետաքրքիր ընդեղ, համ էլ Համել պարոն Գրիգորյանը ուզում է կարգ։ Ես քեզ սիրում եմ։ Ես կացար։ Ես էլ քեզ եմ սիրում։ Լուսինեին լավ կա հետևես։
Չմրսեք։ Չգիտեմ, ձեզ լավ կպահեք։ Լինձ նայի։ Գնացիք տեղ։ Ինչ եղել։ Հիչ։ Ամենչ նորմալ։ Բյարի պաչկան եմ չոս։ Սաշ, մի ռոպե կնստես։ Ինչ է եղել։ Մի հատ բան ունեմ քեզ ասել։ Ասա։ Ես ուղղակի ուզում եմ, որ դու ճիշտ հասկանաս։ Ես այս պահին շատ փող չունեմ։ Ինչ, փողա պետք։ Չէ, թող խոսամ, լավ, Սաշ։ Սա շատ չի, բայց ես կարծում եմ քեզ կօգնի։ Լիկա, դու գժվել ես։ Բայց ինչի։ Ես ուղղակի ուզում եմ օգնեմ քեզ։ Ես չեմ վերցնի ես։ Բայց խեի, Սաշ, դու էլ ես ինձ օգնել։ Այն ժամանակ, երբ որ ես… Լիկա, վերջ։ Ես չեմ վերցնում ես։ Բայց ինչի, Սաշ։ Թող ես իմ հարցերը լուծեմ։ Լավ։ Համենայն դեպս մերսի։ Да ты просто хочешь со мной расстаться. Вот и все.